Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի վարչապետն անշարժ և շարժական գույք չունի։ Որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 12.433.990 դրամ աշխատավարձ վարչապետի աշխատակազմից։ Նիկոլ Փաշինյանը նաև 2.550.000 դրամի չափով ավանդ ունի բանկում։ 2020-ի տարեվերջում գործադիրի ղեկավարի բանկային հաշիվներին եղել են 1.064.313 դրամ և 57 դոլար, իսկ անխիկ միջոցները կազմել է 790.000 դրամ և 1.800 դոլար։ Վարչապետի տիկինը Աննա Հակոբյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է երկու բնակարան Երևանի Շենգավիթ վարչական շրջանում, որոնցից մեկը միասնյա, մյուսը բաժնային սեփականության իրավունքով։ Երկուսն էլ տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք Հակոբյանը հայտարարագրել է 2006 թվականի արտադրության Ռենո, 2008 թվականի արտադրության Նիսան և 2004 թվականի արտադրության ՎԱԶ ավտոմեքենաներ, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ վարչապետի տիկինը հայտարարագրել է 1.974.423 դրամ աշխատավարձ մեր տպարանան կեր 4.011.000 դրամ աշխատավարձ և 540.000 դրամ վարձակալության դիմաց ստացված վճար դարեսկիզբ ընկերությունից և 499.000 դրամ ստացված փոխառություններ Յունի բանկից։ Հակոբյանը 50% բաժնամաս ունի մեր տպարանա ընկերությունում։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 145.435 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 1000 դոլար։ Վարչապետի դուստրը Մարիամ Փաշինյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 5.134.548 դրամ աշխատավարձ դարեսկիզբ ընկերությունից։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 438.482 դրամ։ Վարչապետի որդին Աշոտ Փաշինյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 408.320 դրամ աշխատավարձ Miniso AM ընկերությունից։